Նախոճունելի է որ գերիները վերադարձվում են, բնականաբար մենք ունենք դեռ բավականին շատ գերիներ դեր, որոնք մնում են գերված եւ դրանք էլ պետք է վերադարձվեն եւ դա ընդհանրապես միջազգային օրակարգի վրա է վաղուց այդ հարցը։ Կարծում եմ որ Ադրբեջանն իր հաշվարկներն ունի այս ամեն ինչը կատարելու հետ կապված։ Նախ իհարկե ճնշումները այս հարցով միջազգային օրակարգի վրա արդեն վաղուց կային եւ բնականաբար դրան որևէ հոդաբաշ պատասխան Ադրբեջանը չէր կարողանում տալ։ Վերջերս մենք նաև Եվրոպայի խորհուրդ ենք այդ հարցի մասին անդրադարձել, քննարկում ունեցել։ Նախ փորձում է, այսպես ասած, մեղմել այդ ճնշումները իր վրա, մեկ։ Երկրորդը, սրանով ես վտահ եմ, փորձում է ասել, որ ճիշտը երկկողմ բանակցություն է, որտեղ թիվ մեկ նպատակը բանակցային այս ստեղծված ինչ որ առումով փակուղային վիճակը տեղափոխել իր առաջարկած դաշտ, որտեւ ճնշումներ նաև իր վրա կան, որ ի վերջո չեք գալիս Եվրոպա, չեք գնում որևէ տեղ, բանակցություններ ի վերջո դադարեցվում են ում մեղքով։ Սրա մեղադրանքից էլ պետք է դուրս գար Ադրբեջանը եւ կարծում եմ այս քայլը նաև դրան է ուղված, բայց նաև սրանով ասում եմ, որ տեսեք, երբ որ մենք երկում բանակցում ենք, ինչպիսի դրական արդյունքներ են լինում։ Սա կարող է տանել խաղաղության պայմանագրի ամբողջացմանը եւ բանակցումների, այսպես ասած, տեղափոխմանը երկում դեպաշտի դաշտ։ Ամբողջությամբ այդտեղ արդեն տեղավորվի բանակցությունների ամբողջ գործընթացը։ Պարոն Ստամյան, մենք իհարկե դրանից ես ասեմ, որ դա շատ վտանգավոր է երկում դաշտում, ասում եմ, որ այստեղ խաղթողի եւ պարտվողի խոսակցությունը լինելու։ Մեկ, երկրորդը ի վերջո ինչ է նշանակում երկկողմով հարցերը լուծել։ Դա նշանակում է, որ ուղղակի հարց չի մնացել լուծելու, որովհետեւ երբ է առաջանում բանակցությունների եւ միջնորդների անհրաժեշտություն, երբ որ կողմերը ունենում են ի վերջո իրար հետ անհամատեղելի կամ չհամաձայնեցված դիրքորոշումներ, եւ այդ դիրքորոշումների համապատասխանեցումը միմյանց կատարվում է միջնորդների մասնակցությամբ եւ նրանց միջնորդությամբ։ Դրանք նաեւ տալիս են հնարավորություն, որ այդ ինչ որ ձեռք է բերվել երաշխավոր, այստեղ նաեւ երաշխավոր հարցն է կորում միջազգային։ Միջնորդները ոչ թե երկկողմանի չեմ, իրանք իհարկե գիտեք, ոչ ոք, ոչ մի միջնորդ չի կարող դեմ լինել երկկողմանի, դա չի նշանակում, որ դու ուզում ես քո շահը այդտեղ տեսնել։ Բնականաբար որևէ միջնորդ այդպեսի բան չի ասի, ցանկացած միջնորդի, այսպես ասած, դասական արդագանքը այն է, որ երկու կողմերը ինչին համաձայնվեն, մենք երաշխավորենք դրա իրականացումը։ Երկկողմ ձևաչափումն է այս հայտարարության հիմքը։ Այո, այո, ես կարծում եմ Ադրբեջանը ուզում է սրանով հարց տեղափոխել երկրորդ երկկողմ ձևաչափի դաշտ։ Եվ այստեղ սա, այո, հարցերն է, որ ի վերջո դուրս է գալիս, որ երկու կողմերը, Հայաստանը եւ Ադրբեջանը, իրար հետ պետք է, այսպես ասած, մերձեցնեն դիրքորոշումները։ Ես ես կարծում եմ, որ դա մերձեցնել տեղ ունենա միայն Ադրբեջանի պահանջները բավարարելու պարագայում, որովհետև այստեղ խոսակցությունը հաղթողի եւ պարտվողի, այսպես ասած, դաշտում է։ Եվ այս առումով մենք բնականաբար, ես լավ ակնկալիք չունեմ այդ կողմից։ Էս է վտանգը այս ամենի։ Այսինքն շուտափույթ ստորագրումը, ինչի մասին խոսում են Շարլ Միշելը, նաև Թուրքիան իր մեջ վտանգներ է պարունակում եւ իշա Հայաստանի շահերի այո, ամեն ինչ որ շուտապիտ է տեղ ունենում, երբ որ ճշտված բազմաթիվ հարցեր կան, նշանակում է Հայաստանը միակողմանի զիջել է, որտեղ ես Ադրբեջանի կողմից զիջումների մասին որևէ հայտարարություն ինչ հիմա չեմ լսել, նույնը դիտեմ, ասում են Հայաստան իշխանությունները եւս խոսքեր են ասում եւ այլը, որ ուզում ենք, բայց իականում ինչ որ իրական զիջումների մասին չի խոսքը գրում, այսինքն կոնկրետ օրինակ հարցը հետեւյալի մասին է։ Ես ինչ որ Նիկոլ Փաշինյանն էստեղ հայտարարել է 29800 քառակուսի կիլոմետր Հայաստանի տարածք, դա ֆիքսվում է թե ոչ, դա ընդունվում է Ադրբեջանի կողմից թե ոչ, այդպիսի հստակ հայտարարություն չի եղել եւ ես չեմ էլ տեսնում, որ դա կարող է լինել։ Իսկ Հայաստանը այս պարագայում ինչ պետք է անի, եթե Հայաստանը այս պարագայում նախ պետք է բնական հարցեր առաջադրի, նախ եւ առաջ անակցություններ կարող են տեղ ունենալ սկսած այն պահից, երբ որ իմ տարածքներից դուրս կբերվեն Ադրբեջանի զորքերը,
որովհետև ինչ ես դու բանակցում, երբ որ ինքը կարող է գա ֆիքսի, որ ես լավ էլ ճիշտ տեղում կանգնած եմ։ Այսինքն մենք այսօր հայտարարում ենք 200 քառակուսի կիլոմետր տարածքի կորուստ ունենք, բայց այդ պայմաններում գնում ենք ինչի մասին բանակցենք։ Կամ դի առաջի հերթին առաջի քայլ այդ բանակցությունների որպես հետևանք 200 քառակուսի կիլոմետրի ազատագրում, որից հետո սկսենք խոսել նաև սահմանների ճշտման, մյուս բոլոր հարցերի մասին, կամ մենք եթե դա չենք անում, այդ նշանակումը մենք գնում ենք խոսելու Ադրբեջանի պայմաններով։ Բայց գերիների փոխանակումներ ունեցած դա արդյոք բալիկանքի այսպես համապատասխան բալիկանք։ Ես ասացի, գերիների փոխանակումը տեղի ունեցել երկու նպատակով, կարծես Ադրբեջանի կողմից հետապնդած երկու նպատակ։ Առաջինը նախ ճնշում ներկային գերիների հարցով և միջազգային օրակարգի վրա էր վաղուց այս սա բարձրացված։ Ես վերջերս նորից եմ ասում, Եվրոխորհրդում հենց այդ հարցերն են քննարկում։ Ադրբեջանը դրան հոդաբաշխ որևէ պատասխան չուներ։ Եվ սրանով, այսպես ասած, բարիկամք է դրսևորվում, որ այդ ճնշումները թուլացվի։ Երկրորդը ուզում եմ ասել, որ որևէ միջնորդ մեզ պետք չի, քանի որ ինքը այսօր հայտնվել էր մի վիճակում, որ բանակցությունները մերժողի դերում էր ընտերության հանդես գալիս, և նա դրանից էլ է դուրս գալիս այդ մեղադրանքներից, բայց տեղափոխում է այն դաշտը, որի մասին ինքը հայտարարել էր, ինքն ասել էր, չէ, ուրեմն այս ամեն ինչից հետո Հայաստանը մեկ շանս ունի բանակցությունները շարունակելու, տետատետ իմ հետ խոսելու, Ալիևի բազմաց հայտարարություններ դրա մասին են։ Այսինքն սրանով նա ասում է, որ պետք է տեղափոխել երկկողմ բանակցությունների դա, որը իրեն Պաստորեն, այդ գործընթացից Արցախի հարցը ուրս է մնում, հա, այսպես։ Այո, Արցախի հարցը հենց ամենագլխավոր խնդրի, որ Ադրբեջանը հայտարարել է, վերջերս նաև Ալիևը դա ստակեցրեց, որ մոռացեք Ղարաբաղի հարցը։ Ինչն էլ Հայաստանի իշխանությունների թեթև ձեռքով անդադար մենք տեսնում ենք, դա է տեղի ունենում։ Արցախ բառից են արդեն ներողություն խնդրում։ Պարզ չի, որ կատարում են ինչ որ Ադրբեջանը պահանջում է։ Հայաստանին այսպես այնպեսի դուրսան մեջ չէ դնում Ադրբեջանը, որ եթե մենք Արցախահայության վերադարձ են քննարկում, իրենք է կարող են քննարկել օրինակ ադրբեջանցիների վերադարձը Հայաստանի սահմանները, այսինքն փակուղային իրավիճակ է ստեղծում Հայաստանի կապված։ Նախ դրանք իրար հետ լսել եմ, նախ դրանք իրար հետ զուգահեռ տանել ինքին սխալ է, որտեղ եթե պաստականների վերադարձի հարց են քննարկում, մենք պաստականներ ունենք ոչ միայն Արցախից, ունենք Բաքվից, Սումգայիթից եւ այլ տարածներից, եւ ուրեմն բնականաբար նա այստեղ, այսպես ասած, խորամանկում է այսպես հարցը նորից արձանագրելու համար, որ ձեռք քաշեք Ղարաբաղի հարցից, դրանով իբր շանտաժանում, որ մենք երկուս հարցը կբարձրացնենք, այդ մյուս հարցը բարձրացված է, այդ մյուս հարցը այսպես թե այնպես իրենք բարձրացնում են, բայց ինչ է նշանակում, մեքենաներով հետ կգանք, մեքենաներով, դա նկատի ունի, նա այո դնելու են խնդիր, եւ այդ հարցը արդեն դրել են, հիմա արդեն խոսում են 300 հազարի մասին, որ պետք է հետ վերադառնան Հայաստան, որոնք 88 թվականից այս գաղթել են այս տարածներից, այսինքն իրենք այս հարցից չեն հրաժարվելու, պարզապես տարբեր հնարավորություններ օգտագործում են ասելու համար, որ Ղարաբաղի հարցը փակված է, որտեղ գիտեն, որ փակված չի, սա է հարցը։ Անհուսահատ դուք մոտ ապագայում խաղաղության պայմանագիր կանխատեսում եք, հա, այս քայլերը կարող են վերել։ Ինչ որ անորոշ ձևակերպումներով ես չեմ բացառում, որ լինեն այնպիսի անորոշ ձևակերպումներ, որ երկու կողմն էլ համարեն, որ շատ լուրջ նվաճում ունեն, բայց հետո ամեն մեկը մեկնաբանի յուրով։ Այդ են ինչ-որ Ադրբեջանին է պետք, որովհետև Ադրբեջանին այսօր ձեռնտու չի ֆիքսել, նորից եմ կրկնում, 29,800 քառակուսի կիլոմետր Հայաստան իր հստակ սահմաններով, դա նա չի ուզում անել, որովհետև հնարավորություն ունի անընդհատ այսպես առաջալով իր դիրքերը դնել, ինչի պետք է այս շանսը կորցնի, թուլացած բանակցող ունի դիմացը, և իր այսպես ասած ուժի դիրքերից խոսելը և իրականացնելը դեռ չի պատժվել աշխարհի կողմից, ուրեմն այսմա ախորժակ ուտելու ժամանակը բացվել, և նա շարունակելու է այս նույն տրամաբանությամբ առաջնորդվել։